Մեր օրերում տեղի ունեցող գլոբալիզացիայի ընթացքում, երբ պետական սահմանները հանցագործություն կատարելու համար հաճախ խոչընդոտ չեն համարվում, քրեական գործերով իրականացվող քննությունը շատ հաճախ անարդյունավետ կլիներ, եթե չկիրառվեին միջազգային իրավական համագործակցության մեխանիզմները։ Հայտնի է, որ հաճախ հանցագործություն կատարած անձինք լքում են այն պետության սահմանները, որոնք որ հանցագործություն են կատարել, պատասխանատվությունից խուսափելու նպատակով։ Պետությունը, որպեսզի այդ անձանց վերադարձնի իր երկիր, պետք է դիմի միջազգային իրավական համագործակցության մեխանիզմների։ Այդ մեխանիզմներից է օրինակ հանձնումը, էքստրադիցիան։ Միջազգային իրավական մի ինստիտուտ, որն իր սկիզբն է առել դեռ վաղ անցյալում և զարգացման ընթացքում իր մեջ ներառել իրավունքի տարբեր ճյուղերի նորմեր։ Ինչ է հանձման էքստրադիցիայի գործընթացն իրենից ներկայացնում։ Դա հանցագործության մեջ մեղադրվող անձի փոխանցումն է մի պետության վերջինիս տարածքում քրեորեն պատժելի արարք կատարելու համար քրեական պատասխանության ենթարկելու նպատակով։ Հանձնումը որպես միջազգային իրավական օգնության տարբերակ իրականացվում է քրեական գործերով, նախաքննության փուլում, դատաքննության փուլում, ինչպես նաև այն դեպքերում, երբ որ առկա է անձի նկատմամբ ուժի մեջ մտած դատավճիռ, այդ դատավճիռ նկատարածելու նպատակով։ Հանձնումն իրականացվում է միջազգային բազմակողմ և երկկողմ կոնվենցիաներով, ինչպես նաև պայմանագրերի բացակայության դեպքում պետությունների միջով ձեռք բերված համաձայնության բարիկամքի սկզբունքներով։ Պետք է նշել, որ Հայաստանի Հանրապետությունը վավերացրել է գրեթե բոլոր միջազգային պայմանագրերը, որոնք կարգավորում են հանձնման բնագավառը։ Դրանից է օրինակ 1957 թվականի Եվրոպական կոնվենցիան հանձնման մասին, քաղաքացիական, ընտանեկան, քրեական գործերով իրավական համագործակցության, քրեական գործերով իրավական համագործակցության 1993 թվականի Մինսկի կոնվենցիան, նույն վերտարությամբ 2002 թվականի Քիշնևի կոնվենցիան, ինչպես նաև ՄԱԿ-ի շրջանակներում կնքված այն կոնվենցիաները, որոնք ունեն հանձնման բնագավառը կարգավորող դրույթներ։ Բացի միջազգային պայմանագրերից, հանձնման բնագավառը կարգավորվում է նաև ներպետական օրենսդրությամբ։ Հայաստանի Հանրապետության սահմանությամբ քրեական դատավարության օրենսգրքով, քրեական օրենսգրքով, օտարերկրացիների մասին օրենքով, քաղաքացիության մասին օրենքով։ Նշեմ, որ քրեական դատավարության օրենսգրքի 54-րդ գլխով նախատեսված է քրեական գործերով իրավական օգնությունը միջազգային պայմանագրերի առկայության դեպքում։ Այդ գլխում պարունակվող 479-րդ հոդվածի համաձայն տարանջատված են հանձնման բնագավառում համապատասխան որոշում կայացնող մարմինները։ Այսպես, եթե հանձնում է պահանջվում մի գործով, որը գտնվում է միջդատական վարույթում, ապա հանձնման միջնորդության քննարկման արդյունքում համապատասխան որոշում է կայացնում Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազը։ Եթե հանձնման պահանջ է ստացվում մի գործով, որը գտնվում է դատաքննության փուլում կամ եթե առկա է ուժի մեջ մտած դատավճիռ անձի նկատմամբ, ապա այդ միջնորդության քննարկման արդյունքում համապատասխան որոշում է կայացնում արտադրության նախարարը կամ համապատասխան դատարանը։ Նշեմ, որ նախկինում լուրջ խնդիրներ է առաջացրել այն հանգամանքը, որ ներպետական օրենսդրությամբ կարգավորված չէին օտարերկրյա պետության կողմից հետախուզվող անձանց Հայաստանի Հանրապետության տարածքում ձերբակալելու և կալանավորելու ընթացակարգերը, այսպես ասած էքստրադիցիոն կալանքի բացակայությունը։ Այդ կապակցությամբ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունը 2012 թվականին բարեփոխումների փաթեթ ներկայացրեց և հետագայում քրեական դատավարության օրենսգրքում համալրվեցին մի քանի հոդվածներ, որոնք այսօրվա դրությամբ մեզ հնարավորություն են տալիս կարգավորված կերպով ունենալ օտարերկրյա պետության կողմից հետախուզվող անձանց ձերբակալման, ժամանակավոր կալանավորման, հանձնման համար կալանավորման, այդ ժամկետները երկարաձգելու ընթացակարգերը, ինչպես նաև իրենց իրավունքների պաշտպանության հիմնահարցերը։ Գործնականում հետախուզվող անձին մեղադրալին օտարերկրյա պետության մարմիններին հանձնելու հարցը առաջանում է հետախուզվող անձին պետությունում հայտնաբերելու դեպքում։ Այդ ժամանակ պետությունը, որում որ անձը հայտնաբերվել է, սահմանված կարգի համաձայն դիմում է այն երկրին, որը որ հետախուզում է հայտարարել և հայտնում, որ հայտնաբերվել է իր կողմից հետախուզվող անձ։ Այդ երկիրը ներկայացնում է հանձնման մասին միջնորդություն։
Հանձնման մասին միջնորդություն ստացող երկիրը նախաձեռնում է էքստրադիցիոն ստուգում։ Դա մի փուլ է, երբ որ պարզվում է նանձի հանձնումը բացառող հանգամանքների առկայությունը կամ բացակայությունը։ Հանձնումը բացառող հանգամանքներից է, օրինակ, անձի քաղաքացիությունը, վաղեմության ժամկետները, մահապատժի կամ խոշտանգման կամ վատ վերաբերմունքի, դաժան վերաբերմունքի իրական սպառնալիքները այն երկրում, որտեղ որ անձը կհանձնվի, ինչպես նաև ներպետական և միջազգային պայմանագրերով նախատեսված այլ հանգամանքներ։ Խոսելով բացառող հանգամանքների մասին, պետք է նշել, որ Հայաստանի Հանրապետության Սահմանության 55-րդ հոդվածի համաձայն Հայաստանի Հանրապետության քաղաքացու հանձնումը օտարերկրյա պետությանը բացառվում է բացառության միջազգային պայմանագրերով նախատեսված դեպքերի։ Այստեղ հարկ է փաստել, որ այս պահի դրությամբ Հայաստանի Հանրապետության համար չի գործում որևէ միջազգային պայմանագիր, որով որ թույլատրվի Հայաստանի Հանրապետության քաղաքացու հանձնումը օտարերկրյա պետությանը քրեական հետապնդման ենթարկվելու նպատակով։ Ավելին նշեմ, որ Հայաստանի Հանրապետության համար գործող բոլոր միջազգային պայմանագրերի մեջ կատարված են համապատասխան վերապահումներ, այն որ թույլատրելի չէ Հայաստանի Հանրապետության քաղաքացու հանձումը։ Անձի հանձնումը քաղաքացիության հիմքով մերժելու դեպքում միջազգային պայմանագրերի համաձայն պետությունը պատրաստակամություն է հայտնում այդ երկրից քրեական հետապնդման մասին միջնորդություն ստանալու դեպքում իրականացնել քրեական հետապնդում անձի նկատմամբ պատժի անխուսափելիության սկզբունքը ապահովելու նպատակով։ Հանձնման մասին միջնորդությունը քննարկելիս հաշվի են առնվում մի շարք նախապայման։ Դրանցից են առաջինը, արարքը պետք է լինի քրեորեն պատժելի, թե հայցող պետության կողմի, թե հայցող պետության օրենսդրությամբ, թե հայցվող։ Երկրորդը, հայցող պետությունը պետք է տրամադրի իրավունքների երաշխիքներ, այսինքն այն, որ այդ երկրում, որտեղ որ պետությանը, որ անձը կհանձնվի, կապահովեն նրա իրավունքների պաշտպանությունները, նա չի ենթարկվի մահապատժի, խոշտանգման կամ անմարդկային և նվաստացուցիչ վերաբերմունքի, ինչպես նաև երկիրը պետք է երաշխավորի, որ հանձնման պարագայում կապահովեն հանձնման հատուկ կանոնները, որոնք են դրանք։ Այն, որ անձը չի ենթարկվի քրեական պատասխանատվության մինչև հանձնումը կատարված արարքի համար, այսինքն այն արարքի համար, որը չի դրվել հանձնման միջնորդության հիմքում, ինչպես նաև այն, որ անձը չի վերահանձնվի երրորդ պետությանը առանց հանձնող պետության համաձայնության։ Հարկ է նշել, որ հաճախ հասարակության մեջ հանձնումը, այսինքն էքստրադիցիան, շփոթվում է միջազգային իրավական մեկ այլ ինստիտուտի հետ, որն է դատապարտյալի փոխանցումը, հաճախ նաև շփոթվում է արտաքսման կամ վտարման հետ, սակայն հարկ է հստակ պատկերացնել, որ դրանք տարբեր պրոցեսներ են, ունեն տարբեր նպատակներ և կարգավորվում են տարբեր միջազգային պայմանագրերով։ Եթե հանձնումը կատարվում է քրեական գործով միջդատական վարույթում, դատականության փուլում կամ այն պարագայում, երբ որ արդեն առկա է անձի նկատմամբ ուժի մեջ մտած դատավճիռ, ապա դատապարտյալի փոխանցումը, ինչպես տերմինն է մեզ հուշում, կատարվում է այն դեպքում, երբ որ անձը արդեն ունի դատապարտյալի կարգավիճակ և ցանկանում է իր պատիժը կրել մեկ այլ երկրում, սովորաբար դա իր քաղաքացիության երկիրն է, պատժի մնացած մասը իր հայրենիքում կրելու նպատակով։ Հաճախ նաև հասարակության մեջ օգտագործվում է արտահանձնում բառը հանձնման կոնտեքստում։ Կցանկանայի այդ պարագայում պարզաբանել, որ հանձնումը, որը հայերենում թարգմանվել է անգլերեն էքստրադիցիա բառից, որն էլ իր հերթին առաջացել է լատինական էքստրադերե բառից, թարգմանվում է որպես անձի կամքին հակառակ իրեն իր երկիր փոխանցելը, և որևէ կերպ այդ բառերը հայերեն գրականության, իրաբանական գրականության մեջ և կոնվենցիաներում, որոնք թարգմանվել են, արտահանձնում բառով չի փոխակերպվել, հետևաբար ես կարաչարկեի պարզապես խուսափել այդ բառից հանձման համատեքստում խոսելիս։